Ալիևը հայտարարել է ներիշխանական հեղաշրջման փորձի մասին։ Ադրբեջանի հատուկ նշանակության ստորաբաժանումները գիշերը փորձել են գրոհել հայկական զինուշի Տավուշային սահմանագոտու արդեն հայտնի անվաղ դիրքը, որի շուրջը ծավալվում էին վերջին օրերի զարգացումները։ Հայկական զինուժը հերթական անգամ հետ է մղել հարձակումը կորուստներ պատճառելով հակառակորդին, իսկ մի խումբ էլ վերցնելով ծուղակի մեջ, ինչպես հայտնել էր Պաշտպանության նախարարության մամուլի խոսնակը։ Հայկական կողմը կորուստները պատճառել հակառակորդին, մեր տղաները բարեբախտաբար չունեն որևէ կորուստ։ Հայաստանի ՊՆ խոսնակը արել էր բավականին ուշագրավ մի գրառում, որ ադրբեջանական ՊՆ ղեկավարությունը չի տիրապետում իրավիճակին։ Դա արվել էր այն բանից հետո, երբ ադրբեջանցիները հերքել էին, թե հարցակում են գործել մեր դիրքերի ուղությամբ։ Այս օրերին հանրության շրջանում շատ են հարցադրումները, այդ թվում նաև հանրային գործիչների շուրթերով, թե ի վերջո ինչպիսի դիրքավորում է Տավուշի սահմանագոտու այդ հատվածում։ Այն, որ ադրբեջանը արդեն տևական ժամանակ փորձում է ամեն գնով հետ բերել ինչ-որ կորուստ, այդ հարցերի թերևս լավագույն պատասխանն է, թե ինչպիսի գին ունի անհաջող սադրանքի հետևանքով կորուստը ադրբեջանցիների համար, որի մանրամասները ներկայումս թերևս նպատակահարմար չէ բարձրաձայնել, հատկապես որ իրադարձությունների զարգացումը շարունակվում է, չնայած հարաբերական անդորին։ Բանն այն է, որ ակնառու է մի հանգամանք, ադրբեջանն իսկապես կորցրել է իրադարձությունների հանդեպ վերահսկողությունը, ինչի վկայությունը այդ երկրի նախագահ Ալիևի վերջին օրերի հրապարակային վարքն է։ Ալիևը երբեք չի եղել այդպիսի անհետևողական և էմոցիոնալ, որքան այս օրերին։ Դա նշանակում է, որ հողը նրա ոտքերի տակից փախչում է, կամ փախել է այլևս, իսկ այն, որ նա շարունակում է լինել դե յուրե նախագահ, էլ ավելի է ծանրացնում նրա վիճակը։ Բանն այն է, որ դե յուրե նախագահ Ալիևի պարագայում նրա վրա է հնարավոր գրել ադրբեջանից ցանկացած անհաջողություն, և հիմա թերևս որոշվում է, թե ինչքան է գրվելու Ալիևի վրա։ Նա հայտարարել է, որ ընդդիմությունը երկրում ուզում է անել հեղաշրջում, և իրենք դա թույլ չեն տա։ Միջդեռ բանն այն է, որ ընդդիմությունը հեղաշրջում չի անում, ընդդիմությունն անում է հեղափոխություն։ Ամբողջատիրական երկրներում հեղաշրջում անում են ներիշխանական խմբերը կամ թևերը։ Ալիևը ըստ էության հայտարարել է ներիշխանական հեղաշրջման փորձի մասին, որի մի մասն էլ գուցե ծավալվում է հենց Տավուշի ուղությամբ։ Հայաստանն իհարկե պետք է չափազանց աչալուրջ լինի Ադրբեջանում իշխանության փլուզման այդ գործընթացի հանդեպ Հայաստանի և Արցախի ուղությամբ թռչող բեկորներին հակազդելու համար, իր հերթին ըստ էության անուղակի կառավարելով այդ փլուզումը։